կա, որ նկատել ենք բոլոր բնակավայրեր, համայնքներ այցելելիս, որտեղ էլ լինենք, մեծ գյուղ, փոքր գյուղ, մեծ քաղաք, մարզ, հանդիպում ենք ամեն տեղ մեծ կարևոր ենթակառուցվածք, հսկայական շինարարություն, որ իրականացվել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի օրոք։ Ու դրա համար էլ շատ պատասխանատու ասում ենք, ամենայն հարգանքով բոլոր ընդդիմադիրների նկատմամբ, բոլոր թիմերի նկատմամբ, բայց դուք չունեք այլ թիմ, ով կառուցել է այսքան ճանապարհ, այսքան դպրոց, այսքան մանկապարտեզ, այսքան կամուրջ, ով արդյունավետ բանակցել է, ով 10 տարվա ընթացքում պաշտպանել է երկիրը ու չի եղել ոչ մի պատերազմ։ Դուք ավելի լավ այլընտրանք իրականում չունեք։